Բարև ձեզ, սիրելի ընկերներ, սիրելի գաղափարակիցներ։ Երեկ, ինչպես տեսաք, Էդգար Ղազարյանի անունից Ազգային ժողովի պատգամավորներին Արթուն ենք շարժումը ուղարկեց նամակներ, որոնցում բովանդակությունը հետևյալն էր, կար հիմնավորում, թե ինչու պետք է վարչապետ Նիկոլ Փաշինյանին հայտարարել իմպիչմենտի գործ, ինչու պետք է սկսել իմպիչմենտի գործընթաց եւ հայտարարել անվստահության մասին նրան, եւ կար առաջարկ, որպեսզի այդ պատգամավորներից ինչ որ մեկը կամ ինչ որ մի քանիսը նախաձեռնեն վերջապես այդքան քննարկված, այդքան քննադատված, ինչու՞ չէ նաև այդքան ընդդիմադիր խոսույթի մեջ վերջին հատկապես 2 ամսվա ընթացքում խոսույթի հիմնական մաս դարձած իմպիչմենտի գործընթացը։ Երեկվանից, երեկ ըստ էության առաջին այսպես մեծ լայն ծավալով հանդիպումներ հանրության հետ լրագրողների միջոցով ինչը տեղի ունեցավ, եւ ես հասկացա, որ կան լիքը հարցեր, որոնք նաև հստակ պատասխանների կարիք ունեն, որոնց այսօր կփորձեմ անդրադառնալ։ Կան նաև որոշ թյուր ընկալումներ, երեկ մտ շատ հետաքրքիր իրավիճակ էր, Էդգար Ղազարյանին տալիս էին մի հարց, Էդգար Ղազարյանը պատասխանում էր, հետո մի 5 րոպե հետո մի ուրիշ լրագրող էր մոտենում այդ վայրը, որտեղ ճեպազրույցներ ընթանում, նորից նույն հարցն էր տալիս, որտեղ նախորդ հարցին ներկա չէ եղել, նորից Էդգար Ղազարյանը պատասխանում, հետո երրորդ, չորրորդ, հինգերորդ անգամ նույն հարցերը, եւ հետևությունը այն է, որ իրականում կան հարցեր, որ տիպը բոլորի մտքում նույնն են, եւ դրանց անպայման պետք է անդրադառնալ։ Արձանագրենք, որ իմպիչմենտը, իմպիչմենտի օրակարգը այս պահի դրությամբ միակ ընդդիմադիր օրակարգն է, որը Նիկոլ Փաշինյանի կողմից չի գեներացվել, այսինքն ինքը ռեակցիոն օրակարգ չի։ Մնացած բոլոր հարցերը, քննարկումները, որոնց մեր ընդդիմությունը անդրադառնում է, դրանք ռեակցիոն այսպես օրակարգեր են, այսինքն Նիկոլ Փաշինյանը ուրանում է ցեղասպանությունը, ընդդիմությունը սկսում է քրֆել Նիկոլ Փաշինյանին։ Նիկոլ Փաշինյանը բարձրացնում է, ասենք, շրջանառության հարկը, ինչ-որ մի խումբ մարդիկ եւ նաև ընդդիմադիրները սկսում են քննադատել նրան։ Նիկոլ Փաշինյանը սկսում է սահմանազատման գործընթաց, շատ վատ գործընթաց ընդ որում, եւ այդ նախաձեռնության շրջանակներում ընդդիմությունը սկսում է քննադատել, այսինքն ընդդիմության շարժառիթները իրանք ռեակցիոն են։ Ես մի անգամ դա ասել եմ, եթե Նիկոլ Փաշինյանը իմ տպավորությամբ ոչ մի բան չանի, պրոստը տենց գնա լրվի իր դաչայում, դուրս չգա, ոչ մի ինչ-որ գործողություններ չանի, որտեվ դուրս գալն էլ տեսանք, որ նաև հղի կնոջ ավտոյի տակ գցելով է ավարտվում, այսինքն ոչ մի բան չանի, պրոստը դուրս գա, նստի տունը, վայելի, այսպես իր երջանիկ, չակերտավոր կյանքը, ապա ընդդիմադիր դաշտում ոչինչ չի կատարվի, բացարձակ ոչինչ, այսինքն ոչ մի ինչ-որ ներընդդիմադիր ինչ-որ օրակարգ ընդդիմության ներսում ծնված այս պահի դրությամբ գոյություն չունի։ Իմպիչմենտի օրակարգը մաքուր ընդդիմադիր օրակարգ է, այսինքն ինքը որևիցե կերպով ռեակցիոն չի, եւ Նիկոլ Փաշինյանի ազդեցությունը այդ օրակարգի վրա զրոյական է։ Այսինքն այստեղ արդեն արդարացողը, հակադարձողը, ռեակցիա տվողը լինելու է Նիկոլ Փաշինյանը եւ քաղաքացիական պայմանագրի շուրջ հավաքված մարդիկ։ Սա խնդրում եմ արձանագրեք, որովհետև սա հիմնական իմ կարծիքով տարբերություններից մեկն է, որի նաև արդյունքները այսօր իսկ արդեն զգացնել են տալիս, իսկ մոտ ապագայում դրանք ավելի, այդ տարբերությունները դուք ավելի առարկայական կտեսնեք։ Այս օրակարգը գեներացվել է եւ թելադրվում է բացառապես ընդդիմության ներսից, Այսինքն դրա օրակարգի վրա ազդեցություն որևէ կերպ չունեն պրոիշխանական ոչ մի ինչ-որ ուժեր, ոչ մի ինչ-որ տենց Նիկոլ Փաշինյան եւ այլն եւ այլն։ Այս պահի դրությամբ Նիկոլ Փաշինյանը կողքից հետևողի կարգավիճակում է, իսկ այդ կարգավիճակից ինքը ամենաշատն է նյարդայնանում, ինքը սիրում է, որ ինքն է այսպես պրոցեսների գեներատորն ու տանողը ինքն է, թեկուզ վատ առումով, այսինքն բոլորը քրֆում են իրան, բայց ինքը պետք է լինի այդ քֆուրի ուղղության նույնիսկ, ասենք, որոշողը։ Երեկվա շատ ամենաշատ տրված հարցերից են, օրինակ, իմպիչմենտ նախաձեռնելու համար անհրաժեշտ է 36 պատգամավորի ստորագրություն ընդդիմության ներսում, այս պայմանությամբ այդ հարց տվողներն են ասում, հա, կա 34 ընդդիմադիր պատգամավոր։ Նախ կներեք, ես չգիտեմ քանի ընդդիմադիր պատգամավոր կա, դա մենք բոլորով միասին շատ շուտով կճշտենք, 34-ա, թե 36-ա, թե միգուցե 18-ա, չգիտեմ, քանի հոգի են, մենք կիմանանք ըստ նրա, թե այդ պատգամավորները կմիանան, թե չեն միանա, կնախաձեռնեն, թե չեն նախաձեռնի իմպիչմենտի գործընթաց։ Հետևաբար 34 թիվը ընդդիմադիր պատգամավորների համար շատ այսպես պայմանական թիվ է, շատ պայմանական է, ես չգիտեմ, անկեղծ տեղյակ չեմ ինչքան մենք ընդդիմադիր պատգամավորներ ունենք։ Այս գործընթացը իր նաև հիմքային որպես նպատակ, դրան հեսա ավելի մանրամասն կանդրադառնամ, ունի վերջապես հանրության համար, որ ճշտենք, թե մեր ազգային ժողովում քանի պատգամավոր են ընդդիմադիր առաջին հերթին եւ այդ ընդդիմադիր պատգամավորների ուժի վրա հենվելով նախաձեռնենք գործընթաց։ Հա, այն կանխավարկածով են գնում, որ 34-ն էլ ընդդիմադիր դիրքերից են հանդես գալի եւ անկեղծ են։ Սակայն հարցը հիշեցնում եմ, իմպիչմենտ նախաձեռնելու համար անհրաժեշտ է 36 պատգամավորի ստորագրություն։ Ոչ, դա ամենևին այդպես չի։ Իմպիչմենտ նախաձեռնելու համար անհրաժեշտ է ընդամենը 1 պատգամավորի ստորագրությամբ իմպիչմենտի նախաձեռնություն, որի ի դեպ ձևաթուղթը 3 նամակով արդեն ուղարկել ենք բոլոր պատգամավորներին։ Այսինքն բոլոր պատգամավորները այդ ձևաթուղթը ունեն, մնում է իրանք լրացնեն թեկնածուի, իրանց նախընտրած թեկնածուի հատվածը եւ դնեն իրանց ստորագրությունը։ Ուրիշ ոչ մի բան։ Այսինքն մեկ պատգամավորը, մեկ ընդդիմադիր պատգամավորը կարող է նախաձեռնել իմպիչմենտի գործընթաց։ Հաջորդ փուլում մինիմում 36 պատգամավորի ստորագրություն, եթե հավաքվի այդ մեկ պատգամավորի նախաձեռնած իմպիչմենտի թղթի տակ, մինիմում 36, այսինքն դա պարտադրական նորմ չի, որ հենց 36 հավաքվեց, պետքա հաջորդ քայլին հասնենք, ոչ, դա մինիմում թիվն է 36։ Եթե հավաքվում է ստորագրություն 36 այդ ձևաթղթի տակ, ապա ձևաթուղթը հանձնվում է ազգային ժողովի քարտուղարություն եւ իմպիչմենտի գործընթացը այդ պահից սկսած թևակոխում է նոր փուլ, այսինքն քվեարկության նախապատրաստության փուլ, որը տևում է 72 ժամ առավելագույնը, այսինքն 72 ժամում պետք է նիստ գումարվի եւ այդ նիստում քվեարկություն տեղի ունենա։ Մենք երբեք, երբեք չենք ասել, որ 36 ստորագրություն հավաքելուց հետո անպայման այդ ձևաթուղթը պետք է հանձնել ազգային ժողովի քարտուղարություն եւ գնալ քվեարկության։ Դա իմ կարծիքով եւ ցանկացած առողջ տրամաբանություն ունեցող մարդու կարծիքով միամտություն կլիներ, որովհետեւ եթե քո նախաձեռնության տակ այս պահին դու ունես 36 ընդամենը ստորագրություն, եթե դու չունես ինչ-որ հույսեր, ինչ-որ թաքուն պայմանավորվածություններ ՔՊԻ խմբակցության այլ պատգամավորների հետ, ենթադրենք, հա, ունես 36 ստորագրություն։ Իմաստ բնականաբար իհարկե չկա այդ թուղթը 36 ստորագրությունով ներկայացնել ազգային ժողովի քարտուղարություն եւ տենց միամիտ դեմքով սպասել, որ ՔՊԱ-ականները կգան ու դեմ քվեարկեն Նիկոլ Փաշինյան։ Իհարկե չկա, բայց նախաձեռնությունը որպեսի ավարտ ունենա, մենք մեր հիմնական ընդդիմախոսները ավարտից են սկսում այդ նախաձեռնության մասին կարծիք հայտնել։ Ինքը պետք է ունենա սկիզբ։ Այսինքն սկիզբը մեկ պատգամավորն է, որը նախաձեռնում է։ ոչինչ չի խանգարում այդ պատգամավորին, նաև մեր հետ միասին, նաև ամբողջ հանրության հետ միասին նախաձեռնել այդ ստորագրահավաքի գործընթացը, ստանալ ոչ թե 36, այլ բավարար թվով ձայներ կամ ստորագրություններ, նոր միայն դիմել, այդ թուղթը մուտք անել ազգային ժողովի քարտուղարություն։ Դա առողջ բանականության սահմաններում է, իսկ մնացած այն ամեն ինչը, ինչ փորձում են վերագրել մեզ, որ մենք առաջարկում ենք թող 36 պատգամավոր ընդդիմադիր ստորագրեն ու այդ ստորագրած թուղթը տանենք, հանձնենք ազգային ժողովի քարտուղարություն ու իբր թե մենք այդքան միամիտ ենք իբր, էլի, հա, ու նստենք սպասենք ինչ որ թախտին, նստենք թախտին, սպասենք բախտին, դա իրականության հետ որևէ աղերս չունի։ Մենք խելամիտ մարդիկ ենք, մենք առողջ բանականություն չենք կորցրել եւ նմանատիպ, մենք ենք ավանտյուրաներին դեմ, նմանատիպ ավանտյուրայի մեջ մենք չենք պատրաստվում ներքաշել ոչ մեկին եւ ինքներս էլ չենք պատրաստվում ներքաշվել նմանատիպ ավանտյուրայի։ Հետևաբար, բոլոր այն մարդիկ, ովքեր կասեն 36 թիվը այս գործընթացի շրջանակում, դրանք ուղղակի ստախոսներ են, այսինքն մարդիկ են, ովքեր սուտ են խոսում։ Ես չգիտեմ իրանց մոտիվացիան որն է սուտ խոսալու, անկեղծ, դրա կարա շատ տարբեր մոտիվացիա լինի, կարան ինչ-որ մի տեղից ենթադրենք վճարվեն, կարան իշխանության մարդը լինեն, կարան ուղղակի մոլորված ընդդիմադիրներ լինեն, չգիտեմ, բայց ամեն դեպքում 36 թիվը մեր իմպիչմենտի օրակարգում ուղղակի գոյություն չունի։ 36 ըստ սահմանադրության դա ստորագրությունների այն մինիմում քանակն է, որով մենք արդեն իրավունք ենք ստանում այդ թուղթը հանձնել ազգային ժողովի քարտուղարություն։ Դա ոչ մի պարտադիր թիվ չի, այսինքն չի ասվում սահմանադրության մեջ, որ հենց 36-րդը ստորագրեց, պետքա տանեք, արագ հանձնեք բան։ Հետևաբար այս պրոցեսում ոչ մի ընդդիմադիր պատգամավոր ոչինչ չի կորցնում, բացարձակապես ոչինչ չի կորցնում, որևիցե կերպով չի վարկաբեկվում, որևիցե կերպով դրան, սա առանձին կանդրադառնամ, որևիցե կերպով չի խայտառակվում, որևիցե կերպով իր վարկանիշը, իր ընտրողների մոտ ունեցած ազդեցությունը չի նվազում, ոչ մի բան տեղի չի ունենում այդ պատգամավորի հետ, ով որ այս ընթացքում դնում է ստորագրությունը, նախաձեռնում է իմպիչմենտի գործընթաց եւ դնում է իր ստորագրությունը։ Այսինքն մենք շարժվում ենք խելամիտ, ողջամիտ տրամաբանությամբ, այլ ոչ թե ինչ որ ինտրիգներ, ավանտյուրաներ եւ այլն եւ այլն, ինչը անկեղծ ասած այս մեր ընդդիմախոսների կողմից շատ հաճախ եւ հանիրավի փորձում են վերագրել մեզ, ինչը իրականությանը, կրկնում եմ, բացարձակ չի համապատասխանում։ Մեր միակ նպատակը Նիկոլ Փաշինյանից ազատվելն է, որևիցե այլ նույնիսկ հարակից նպատակ մենք բացարձակապես չունենք։ Մենք փնտրում ենք այդ միակ նպատակի համար, իրականացման համար գործընկերներ, մենք փնտրում ենք բարեկամներ, մենք փնտրում ենք ազգային ժողովին դիմության մեջ պատգամավորներ, ովքեր կիսում են այդ նպատակը եւ պատրաստ են այդ նպատակի իրականացման համար իրանց ունեցածը, իսկ պատգամավորների դեպքում դա մանդատն է, իրանց ստորագրությունն է, ներդնեն այդ նպատակի համար։ Եւ մենք պատրաստ ենք հանդիպել ցանկացած պատգամավորի հետ, ով որ ինչ որ կարող է բաներ կա, որ նախապես ուզում է ճշտի, ուզում է մի հատ եւս մեկ անգամ հասկանա, թե ինչքանով է այս ամեն ինչը լուրջ, կամ ինչքանով է այս հարցը սուր դրված, կամ ինչքանով է ուժեղ, կամ ինչքանով է թույլ։ Մենք պատրաստ ենք այդ բոլոր այդ մարդկանց հետ, հատկապես պատգամավորների հետ, ովքեր կունենան այս գործընթացի մասով որևիցե հարց, մենք մոտենանք, մենք եթե պետք է, մենք մոտենանք, խոսենք, զրուցենք, քննարկենք, միգուցե իրանք ավելի ռացիոնալ ինչ-որ բան կասեն, ավելի ուղղում կմտցնեն, խոսքը վերաբերվում է, եթե այս ամեն ինչը բարեկամական մթնոլորտում արվում, այսինքն եթե մենք բոլորս իրոք ուզում ենք, որպեսզի Նիկոլ Փաշինյանը հեռանա, հետևաբար այդ բոլորի մեջ թշնամիներ մենք երբեք չենք փնտրում։ Մենք փնտրում ենք բարեկամներ։ Հաջորդը, իմպիչմենտի գործընթացը տապալված է, հա, ես շատ եմ լսում այդ խոսույթը, երեկ նաև մի քանի լրագրողի հետ լսեցի, բայց երբ որ ես սկսեցի բացատրել, իրանք հասկացան, որ դա այդպես չի։ Բայց ես հասկացա, որ այդ խոսույթը, այդ մոտեցումը հանրության մեջ կա, գոյություն ունի, եւ հանրությանը մենք պետք է բացատրենք, որ իմպիչմենտի գործընթացը տապալված չի կարող լինել։ Իմպիչմենտի գործընթացը կարող է տապալվել միայն մեկ դեպքում, միայն մեկ դեպքում, եթե ընդդիմադիր դաշտում գործող անձինք դա միտումնավոր տապալեն։ Այսինքն, եթե ընդդիմության անվան տակ մենք ասենք ճանաչում ենք 100 հոգու, ենթադրենք, ովքեր որ բոլորը Նիկոլին քրֆում են, լուրջ ինչ-որ ելույթներ են ունենում, քարը քարին չեն թողում եւ այլն եւ այլն։ Մենք բազմաթիվ այլ ՔՊՀ-ականների էլ ենք տեսել, ովքեր քննադատել են այսօրվա կառավարությանը։ Ասենք օրինակ Արսեն Թորոսյանը, ով որ այսօր հրաժարվեց ըստ էության իր տեսանյութով նախաձեռնել իմպիչմենտի գործընթաց Նիկոլ Փաշինյանի դեմ, այսինքն ինքը վստահում է Նիկոլ Փաշինյանին։ Այդ նույն Արսեն Թորոսյանը բազմաթիվ անգամ քննադատել է եւ շատ սուր քննադատել է օրինակ դատաիրավական համակարգը Նիկոլ Փաշինյանի, շատ սուր հարցեր է տվել գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանին, միգուցե շատ ավելի սուր, քան որոշ ընդդիմադիրներ օրինակ, բայց դա ամենևին Արսեն Թորոսյանին չի դարձնում ընդդիմադիր։ Արսեն Թորոսյանի միգուցե, քանի որ մենք գործ ունենք խմբավորման հետ, միգուցե Արսեն Թորոսյանի դերակատարումը այդ խմբավորման մեջ մերթ ընդ մերթ քննադատելն է, հա, սեփական իշխանությանը։ Շիշ բռնողը նույնպես տեսել ենք քննադատել, այսինքն այդ քննադատությունով մարդկանց որոշել, որ իրանք ընդդիմադիր են թե իշխանական, այդքան էլ արդյունավետ մեթոդ չի։ Հետևաբար, եթե մենք ճանաչում ենք 100 մարդու, որը մենք գիտենք, որ իրանք ընդդիմադիր են, հա, ենթադրենք, ու այդ 100 մարդու օրակարգում դրած է, որ Նիկոլ Փաշինյանը պետք է հեռանա, անհնար է այս գործընթացը տապալել։ Այսինքն, եթե այդ 100-ն էլ սրտանց մտնում կպնում են այս գործին, իմպիչմենտի գործընթացի մասին է խոսքը, ապա այդ գործընթացը անհնար է տապալել։ Ես այս ծրագրով հատիկ-հատիկ կանցնեմ։ Այս գործընթացը հնարավոր է տապալել միայն այն դեպքում, եթե պարզվի, այդ 100-ից ենթադրենք 20-ը իրականում ընդդիմադիր չեն։ Իրականում ուղղակի ենթադրենք, չեմ պրեզումպցիայով չեմ խախտում պրեզումպցիան, ես վստահ եմ իմ մեջ, որ բոլոր ընդդիմադիր պատգամավորները անպայման միանալու են այս գործընթացին, բայց ենթադրենք ինչ որ կա մի պատգամավոր, որը ինչ որ պայմանավորվածություններ է ձեռք բերել իշխանության հետ, դրա դիմաց ստանում է բարձր, նորմալ, շատ բարձր աշխատավարձ, պատգամավորի աշխատավարձը իմ իմանալով մոտ 1 միլիոն դրամ է, գնում է միջազգային պայծկեքի մեր բոլորի հաշվին, հանրության հաշվին, ասենք ինչ-որ պատավատ են տվել, նորմալ այդ մարդը ապրում է իր համար, ինչ որ հարցեր է կարում լուծի իր շրջապատի բանի համար, ասենք ինքը լավ ես, վատ չես, էլ այս վիճակն է, ու ինքը այս վիճակը չի ուզում փոխի։ Ասենք թե պատկերացրեք կա տենց ինչ որ մի պատգամավոր, այդ պատգամավորը բնականաբար փորձելու է խանգարի այս իմպիչմենտի գործընթացին, այսինքն չի օգնելու։ Հետևաբար այդ պատգամավորը իր գործունեության մեջ լինելու է այնպես, այնպես է կառուցել իր գործունեությունը, որ այս գործընթացը տապալվի։ Եվ այո, այդ դեպքում եթե ընդդիմության ներսից դա տապալվի, տապալման տարվի, ահա դա կտապալվի, այո։ Բայց գիտեք, այս գործընթացի ամենակարևոր պահը որն է։ Սա էլ մի փոքր այսպես կոմպլիմենտ այս գործընթացի այս գործընթացը նախաձեռնողներին, հա։ Այս գործընթացի ամենակարևոր մասը նրա բացառիկ թափանցիկությունն ու հրապարակայնությունն է։ Այսինքն, եթե նախկին գործընթացներում հնարավոր է ընդդիմության ներսում ինչ-որ մարդիկ թաքուն աշխատեին իշխանության համար, ինչ-որ բաներ անեին, տակից այսպես ասած խաղեր տային եւ այլն, եւ վրա ոչ մեկ չիմանար, այս գործընթացը, որը մենք նախաձեռնել ենք, իմպիչմենտի գործընթացը, նման իրավիճակ ուղղակի չի նախատեսվում, բացառում է։ Այսինքն, այն բոլոր այն ընդդիմադիրները, ովքեր ձևական կմիանան միգուցե այս ամեն ինչին, կամ միգուցե չէին միանա, կամ միգուցե տակից սաբոտաժ կանեն եւ այլն, այդ ամեն ինչը հանրությունը թափանցիկ տեսնելու է եւ այդ անձանց գնահատականները հանրությունը տալու է։ Այսինքն անհնար է դա թաքցնել։ Ինքը գործընթացը այնքան հրապարակային է, այնքան բաց է, այնքան թափանցիկ է, որ այստեղ որևէ կուլուարային, թաքուն, ներքին ինչ-որ պայմանավորվածություններ ստեղծել, այսպես ասած ջրից չոր դուրս գալ, գործընթացը տապալել ու անմեղ կույսի դեմքով շարունակել ինչ-որ ժողովրդին խաբել, որ ես ընդդիմադիր եմ։ Տես բան չի լինելու։ Մարդիկ պարզ տեսնելու են, ով է ընդդիմադիր, ով ընդդիմադիր չի, ով է ընդդիմադիր կեղծ խաղում, ով է պատգամավորի տեղը իր համար աշխարհի ամենակարևոր բանը, ով է իրոք ուզում Նիկոլ Փաշինյանին հեռացնի, ով պրոստը տակ տենց ինչ-որ ալա Արսեն Թորոսյան քֆրտում է Նիկոլ Փաշինյանին, որովհետև իրան վերապահված դերը էդ է։ Ով է այսօր փորձում ընտրողին խաբի եւ քարոզարշավ անի ազգային ժողովի ամբիոնը օգտագործելով, այլ ոչ թե այդ ամբիոնը, որին ինքը հասել է մեր բոլորի քվեի շնորհիվ, որը իրան տրվել է բանի համար, իր այն խոստման համար, որ ինքը կհանի Նիկոլին, կհեռացնի Նիկոլին, հա, այդ ամբիոնը այսօր օգտագործվում է, որ մի կռուկ եւս ոնց որ խաբի ժողովրդին։ Այդ ամեն ինչը տեսնելու են մարդիկ, թափանցիկ։ Եվ իմ կարծիքով սուր, այսպես փշոտ մոտեցումները ընդդիմության կողմից դրանք այն բանի արդյունք են, որ ընդդիմությունը դուրս է գալիս կոմֆորտ զոնայից, իսկ դա գիտեք, կոմֆորտ զոնայից դուրս գալը միշտ ցավոտ է, միշտ այդքան էլ հաճելի չի, բոլոր առումներով, կյանքի բոլոր իրավիճակներում եւ փուլերում, հատկապես քաղաքական առումով ինքը բավական ծանր գործընթաց է, որովհետեւ կոմֆորտ զոնա դա նշանակում է որոշակի խաղի կանոններ, հարմարվել, կոմֆորտ ստեղծել, ինչ որ տենց բաներ, որոնք քանդվում, փլվում են մի գործընթացի մեկնարկով, որին իրանք կամ պետք է միանան, կամ պետք է իրենք չմիանան, կամ իրանք պիտի նախաձեռնեն կամ չնախաձեռնեն։ Իմպիչմենտը, կրկնում եմ, բացառիկ թափանցիկ ու հանրային գործընթաց է, որում ամեն մի ընդդիմադիր անհատապես կրում է պատասխանատվություն սեփական գործողությունների կամ անդործության համար։ Այսինքն այլևս անհնար է թաքնվել կոլեկտիվ անպատասխանատվության շղարշի ներքո։ Այս գործընթացում կոլեկտիվ պատասխանները, կոլեկտիվ մոտեցումները, կոլեկտիվ արդարացումները, կոլեկտիվ կռուտիտները, կոլեկտիվ լղոզումները, դրանք չեն ընդունվելու։ Սա կոնկրետ անհատապես անուն ազգանուն առ անուն ազգանուն հայտնի է դարձնելու հանրությանը, թե որ մարդիկ են Նիկոլ Փաշինյանի հեռացմանը միտված աշխատում եւ որ մարդիկ են, որ գտնվում են ուղղակի կոմֆորտ զոնայի մեջ։ Կրկնում եմ, իմ կանխավարկածը այն է, որ մեր բոլոր ընդդիմադիրները, առանց բացառության, բոլոր ընդդիմադիրները, երկու դաշինքների շրջանակում աշխատող մեր բոլոր ընդդիմադիր քույրերը եւ եղբայրները, իրանք իրական ընդդիմադիր գործունեություն ծավալող մարդիկ են։ Կանխավարկածը սա է։ Ես երեկ նաև նայում էի Աննա Գրիգորյանի պատգամավոր հարցազրույցը։ Աննա Գրիգորյանը հարցազրույցի ժամանակ հիշատակեց, որ բանտում ինձ այցելել է, այո, ես դա հաստատում եմ, ես եղբայրական զգացումներ ունեմ Աննա Գրիգորյանի նկատմամբ եւ նաև ունեմ երախտագիտության զգացում այդ մարդու, որտեվ նա բազմաթիվ անգամ, այո, եկել է կին կարգավիճակով, ոչ այնքան հաճելի միջավայր, ենթադրում եմ, բանտը այդքան էլ հաճելի տեղ չի, բայց եկել է, աջակցել է ինձ, եւ ոչ միայն ինքը, Հայաստան դաշինքի շատ ու շատ պատգամավորներ, Աղվան Վարդանյանը իմ կողմից շատ հարգված, Ագնեսա Խամոյանը, Քրիստինե Վարդանյանը, Գառնիկ Դանիելյանը, Իշխան Սաղաթելյանը ոչ միայն եկել այցելել է, այլ նաև փոքրիկ, այսպես կիսաբացահայտում անեմ, Իշխան Սաղաթելյանը մի քանի անգամ փորձել է ինչ որ ձևով իմ կողքին լինի, իմ ընտանիքի կողքին լինի, այն ժամանակ, երբ որ ես բանտում եմ եղել, ինչի համար բնականաբար ես ունեմ մարդկային մեծ երախտագիտություն բոլոր այդ մարդկանց համար։ Ինձ այցելել է նաև Հայկ Մամիջանյանը, ինձ այցելել է Տիգրան Աբրահամյանը, ինձ այն մյուս դաշինքից եմ ասում էլի, Աննա Մկրտչյանն է ինձ այցելել, եւ էլի նույն միսիայով էլի նկատի ունեմ։ Հիմա ասածս ինչ է։ Ասածս այն է, որ ես բոլոր այդ մարդկանց մեջ հանդիպումների ժամանակ տեսել եմ իրական, բնական հայրենասիրություն։ Ես չունեմ որևիցե հիմք կասկածելու այդ մարդկանց հայրենասիրության, իրական ընդդիմադիր լինելու վրա կամ ինչ որ Նիկոլի հետ ինչ որ խաղեր տալու վրա, չեմ տեսել այդ։ Ես իրանց հետ շփումներ, հա, Լևոն Քոչարյանն է ինձ այցելել, լավ հիշեցի, նաև էդ էլ ասեմ։ ես այդ մարդկանց բոլոր ում անունները տվեցի, այդ թվում նաև Լևոն Քոչարյանի մոտ ես տեսել եմ անկեղծ միտումներ, ես չեմ կարող կասկածել նրանց պայքարի, մտադրությունների, միտումների անկեղծության վրա։ Այս պահի դրությամբ չունեմ նման հիմք, բայց մենք թևակոխում ենք մի հատ գործընթացի մեջ, մի փուլի մեջ, ուզենք թե չուզենք, դա իրականում արդեն եղելություն է, որտեղ լիքը ճշտելու, պարզելու, ճշգրտելու լիքը բաներ կա։ Ես հասկանում եմ, որ կան խմբային շահեր, պայմանավորվածություններ, կան, չգիտեմ, անհատական մոտեցումներ կան, այդ բոլորը, բոլորի մասով ես կրկնում եմ, պատրաստ եմ այդ մարդկանց հետ, բոլորի հետ, հատկապես պատգամավորների հետ, բոլորի հետ ինքս մոտենամ, խոսամ, լսեմ այդ քննադատությունները, պատասխանեմ այդ քննադատություններին, վստահ եմ, նույնն էլ Էդգար Ղազարյանը ոչ մեկի չի մերժում, չի ասում, որ ես տենց ամենաճիշտն եմ, սաղը տենց սխալ է եւ այլ եւ այլ։ Պատրաստ ենք գնանք մեր, այսպես ասեմ, մի քիչ երևանյան սլենգով ասեմ, մեր ճիշտը գնանք ապացուցենք ցանկացած տեղ, ցանկացած միջավայրում եւ ցանկացած ժամանակ։ Դա կարող է լինի ուղիղ եթերներ, չգիտեմ, ձեզ հարմար եղած հարթակում։ Ի դեպ ասեմ ձեզ, եթե ԿՊ-ական կողմից էլ նույնպես կլինեն առաջարկներ, որ տիպ եկեք ուղիղ եթերում ապացուցեք, որ իմպիչմենտը բան, երեկ խոսացել եմ Էդգար Ղազարյանի հետ, այդ առումով էլ խնդիր չկա։ Այդ դաշտում էլ չէ, մենք պետք է աշխատենք, ԿՊ-ական պատգամավորներին էլ պետք է բացատրենք, որ իմպիչմենտը իրականում միակ ելքն է։ Հետևաբար ես նաև պատասխանում եմ այն հարցին, որ մեր նպատակը ընդդիմադիր պատգամավորներին վարկաբեկելն է։ Ես ձեզ անկեղծ պարզ ասում եմ, ես նույն մարդն եմ, ում որ դուք այցելում էիք բանտում, ինձ համարեք ձեր բոլորը, համարեք ինձ ձեր եղբայրը։ Որևիցե պատգամավորի, որևիցե ինչ-որ խմբակցության, որևիցե ինչ-որ մեկի բացարձակապես թիրախավորելու, վարկաբեկելու խնդիր դրված չի ընդհանրապես։ Բացարձակ չկա, հակառակը։ Մեր նպատակն է ընդդիմադիր պատգամավորներին իրական խայտառակությունից փրկելը։ Մեր նպատակն է ընդդիմադիր պատգամավորների գործունեության արդյունավետությունը ժողովրդի աչքերում նույնիսկ բարձրացնելը, եթե կուզեք այդպեսի։ Եթե մենք չեսնի ենք խաղում, չեսնի, ասենց դնում ենք սեղանին, ով որս ինչ կարա, ու մենք որոշում ենք, որ Նիկոլին պետք է հանենք իմպիչմենտի գործընթացը, հավատացնում եմ ձեզ, չի կարող ուղղակի չստացվել։ Եվ հետևաբար այդ միանգամից պատասխանում եմ այդ հարցին, որովհետև այդ հարցն էլ հնչեց, դուք թիրախավորում եք խմբակցություններից մեկին, մասնավորապես պարզ խոսամ, Հայաստան դաշինքի մասին է խոսքը, ոչ, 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 ոչ։ Ես եմ թիրախավորել, որովհետև Էդգարը մի քիչ ավելի, այսպես ասեմ, կոնստրուկտիվ դիրքերից է հանդես գալիս, տենց անվանենք այդ մասը, ես իբր թե ավելի տենց չարն եմ, հա, տականքն եմ, որ տենց ինչ-որ սուր ելույթներ անում, սուր խոսքեր ասում, ես իմ մասով եմ ասում, որ նաև Էդգարի հետ էլ եմ խոսել, այդ մասով ինքն էլ է համակարծիք, մենք որևիցե պատգամավորի, որևիցե ընդդիմադիրի թիրախավորելու խնդիր չունենք մեր առաջ դրած։ Բայց եթե պարզվի, որ ինչ-որ ընդդիմադիր անվան տակ մարդ է մանդատ ստացել, որ չի համապատասխանում այդ իր բանի կեցվածքին ընդդիմադիրի, այսինքն գործ անելուց մեր կողքը չի, ընդդիմության կողքը չի, այդ դեպքում էլի եմ ասում, հանրությունը այդ գործընթացը այնքան թափանցիկ է, հանրությունը իմ կարծիքով ազատ կլինի իր եզրահանգումները անել այդ մարդու նկատմամբ եւ ինչու՞ չէ նաև այդ մարդու ներկայացրած ուժի նկատմամբ, չէ՞ որ դեմը 26 թվականն է, ընտրությունները եւ այլն։ Հաջորդը, մեզ ասում են, սա շատ կա, այս հաջորդը շատ ավելի կարևոր է, այդ այս ռոմանտիկ վիճակից որ դուրս գանք, հիմա ավելի կարևոր գործնական բան։ Մեզ ասում են, որ ժողովուրդ ա պետք գա ազգային ժողովի դեմը, որ մենք նոր սկսենք իմպիչմենտ։ Այսինքն նախ մեզ մեղադրում են նրանում, որ տիպը մեզ sense լուրջ դեմքով ասում են առանց ժողովրդական շարժման չի լինի իմպիչմենտ։ Հա, օքեյ, ախպեր, չի լինի, բայց մենք ասում ենք կլինի։ Երբեք տենց բան չենք ասել։ Ժողովրդական շարժումը եւ իմպիչմենտը իրար հետ փոխկապակցված պրոցեսներ են։ Այսինքն առանց ժողովրդական ընդ որում մեծ համազգայնության, ընդգրկունության, այդպես ասեմ, շարժման իմպիչմենտի գործընթացը չի լինելու։ Դա հենց հիմա ասում եմ ձեզ, աքսիոմատիկ բան է, բայց չի ինչ-որ գիտնական լինել, որպես այդ գյուտը անել։ Չէ, տենց է դա։ Ու դա մենք ի սկզբանե ենք ասել։ Եվ հակառակը, առանց իմպիչմենտի ժողովրդական որևիցե շարժում չի կարող հաջողության հասնել։ Ես իմ անունից կոչ եմ անում, եթե ձեզ որևիցե մեկը, հարգելի ժողովուրդ, առանց իմպիչմենտի թղթի կփորձի հանի փողոց, աս կոչ կանի, կասի փողոց ելեք բան, կոչ եմ անում դուրս չգալ փողոց, որովհետև դա ի սկզբանե դատապարտված գործողություն է, այսինքն դա չի կարող հաջողության ավարտվել, որովհետև այդ հաջողության ավարտվելու տարբերակը ձեզ չեն ցույց տալի, չեն ասում։ Եթե դուրս են հանում ձեզ պրոստը շո դուրս հանելու համար, եթե հավես ունեք, հելեք, ինչ ասեմ, բայց ես երբ որ սկսի, եթե սկսի տենց ինչ-որ գործընթաց, որտեղ որ չկա իմպիչմենտի ստորագրությամբ նախաձեռնություն ու մարդկանց կոչ են անում փողոց, ա ես դուրս չեմ գալու փողոց, հենց դեմից ասում եմ, չեմ մասնակցելու եւ չեմ աջակցելու որևէ շարժում, որը այդ պահի դրությամբ հենց կունենա թուղթը, առաջինը ես եմ վազելու, գնամ կանգնեմ այդ մարդու կողքը, ով որ դա նախաձեռնում, ասեմ, ասա ինչ եմ անում, ախպեր ջան կամ քուր ջան։ Եթե չկա թուղթ, պատգամավորի ստորագրությամբ իմպիչմենտի նախաձեռնության թուղթ, որը մինչև հիմա չի եղել, այս 7 տարի է չկա այդ թուղթը։ Եթե չկա այդ թուղթը, ապա անիմաստ է փողոց դուրս գալ։ Դա մենք երկու անգամ առնվազն տեսել ենք։ 2022 թվականի սեպտեմբերին, երբ ժողովուրդը ինքնաբուխ ժամերի ընթացքում ու մեծ քանակով հավաքվեց Բաղրամյան պողոտայում ազգային ժողովի դիմաց, ընդդիմադիր պատգամավորները խաբեցին այդ ժողովրդին, ասացին, որ իմպիչմենտ ենք նախաձեռնելու, գնացին մտան ազգային ժողով, դուրս եկան, ինչ որ խաբեցին, ասին, որ թուղթ կա, ստորագրել ենք, ու այդ թուղթը մինչև հիմա չկա եւ չի էլ եղել այդ իմպիչմենտի թուղթը, որովհետեւ չի եղել, որովհետեւ չի եղել թեկնածու, ասենց ասեմ ձեզ։ Այսինքն ժողովրդական փողոցը առանց այդ իմպիչմենտի թղթի տապալվեց 2022 թվականի սեպտեմբերին։ 1։ Երկրորդ անգամ Սրբազան շարժման շրջանակներում էլի հավաքվեցին մարդիկ, հավաքվեցին ավելի շատ մարդ, քան Նիկոլ Փաշինյանի ցույցերին 18 թվականին էին հավաքվել։ Հավաքվեցին, ժողովրդին կրկին խաբեցին, ասեցին, որ իմպիչմենտի գործընթաց ենք սկսում, չսկսեցին այդ գործը, թուղթը չեղավ։ Ու ժողովրդական շարժումը եւս մեկ անգամ տապալվեց, որովհետեւ գոյություն չուներ, կրկնում եմ, այդ իմպիչմենտի նախաձեռնություն, իսկ ժողովրդի հավաքվելը ինքնանպատակ էր, իսկ ինքնանպատակ ժողովուրդը չէր կարող հավերժ երկար, տենց կամ շատ երկար կանգներ։ Դրա համար թողեցին, գնացին մարդիկ տուն, գործընթացը եւս մեկ անգամ ժողովրդական գործընթացը փողոցը տապալվեց, որովհետեւ չկար իմպիչմենտի նախաձեռնություն թուղթ։ Հետևաբար երրորդ անգամ կանգնել նույն փոցխի վրա, դա իմ կարծիքով արդեն դիագնոզ է, էլի մարդը պիտի հիմար լինի, որ գնա երկու անգամ տեսել է, որ չի եղել թուղթ, ժողովուրդ ոչ մի բան չի կարացել անի, թողի գնացել է տուն։ Երրորդ անգամ ժողովուրդ հավաքես առանց թղթի, որ ինչ։ Մենք ուրիշ ուղղությամբ ենք ասում, հա, մեր ընդդիմախոսները, ես խոսել եմ շատ մարդկանց հետ, նաև անձնապես, մեր ընդդիմախոսները ասում են, թող ժողովուրդը դուրս գա փողոց, գա ազգային ժողովի դեմ ասենց հավաքվի, մենք, նու, ասողը պատգամավոր է, մենք նախաձեռնենք իմպիչմենտի գործընթաց։ Ես շատ պարզ հարց եմ տալիս այդ մարդուն, ասում եմ, այդ մարդիկ ինչի շուրջ են հավաքվելու, այսինքն ես ենթադրենք իմ ընկեր Պողոս Կիրակոսին եւ Մարտիրոսին կոչ եմ անում դուրս գալ փողոց, ասում եմ դուրս եկեք փողոց, որ ինչ անենք, որ գնանք մեր ընդդիմադիր պատգամավորներին ցույց տանք, որ մենք եկել ենք, մենք կանք, մենք դուք արեք ձեր գործը, հա, մենք եկել ենք, տենց դրա համար գնանք։ Ասում եմ, ճիշտ չի լինի դուք նախաձեռնեք իմպիչմենտի գործընթաց, այնք ինձ հակադարձում են, որ չկա այնպիսի թեկնածու ընդդիմության մոտից գեներացված, որը եթե իրանք հայտարարեն, դրա շուրջ կստեղծվի փողոց։ Այդ դեպքում ես եմ հարց տալիս, ասում եմ, այսինքն դուք ինչ եք առաջարկում։ Դուք առաջարկում եք մարդկանց խաբենք, այսինքն խաբենք, ասենք դուրս եկեք փողոց, այդ մարդիկ դուրս գան փողոց, մեկ էլ հոպ, սյուրպրիզ անենք, մի հատ ինչ-որ թեկնածու պարտադրենք իրանց վրա, ասել ենք, չասենք այդ մարդկանց ով է այդ թեկնածուն, ասում եմ ունեք այդ թեկնածու, ասում եմ, հա, ասում եմ, այսինքն չասենք այդ մարդկանց այդ թեկնածուն ով է, մինչև իրանք տենց չհավաքվեն, ասում տակից հանենք, ասենք, էս հա մեր թեկնածուն, սյուրպրիզ։ Հետո այդ նույն մարդը ինձ ասում է, դե ըստ էության չկա էլ թեկնածու, ասում եմ լավ, այսինքն ավելի վատ խաբենք ժողովրդին, ասենք կա թեկնածու, կա իմպիչմենտի գործընթաց, բան, եկեք հավաքվեք, հավաքվեն, հենց է հավաքվեն, ասենք այն նույն Բագրատ Սրբազանի, ասենք մի ժամ սպասեք, հենց Նիկոլ, քեզ ենք ասում մի ժամ սպասեք, իրականում ժողովրդին են էլի ոնց որ բան անում։ Սպասում գնանք տենց առանձին ասենք ախպեր թող ես էլի թեկնածուն, թող այն, թող այն, այս շուտ տենց բաներ պայմանավորվենք։ Բայց այստեղ կա ռացիոնալության հատիկ, հատուկ ուզում եմ մեր ընդդիմախոսներին, որպեսզի չստացվի ես անդադ բան եմ անում, իրանք ասում են այն մարդը, ով որ կգեներացնի փողոց, ինքը իրավունք կունենա պարտադրական եղանակով մեր հետ խոսա, ասի ախպեր, ես գեներացրել եմ փողոց, դավայ ես էլ ձեր թեկնածուն եմ, սկսեք իմպիչմենտ։ Այս առումով այս ռացիոնալության հատիկ կա, բայց իմպիչմենտի գործընթացի նախաձեռնությունը ինքը նախ պետքա բխի ընդդիմադիր պատգամավորներից։ 4 տարում կարելի էր գոնե մեկ թեկնածուի մասով գալ ընդհանուր հայտարարի կամ դրան նախորդ այդ 4 տարվա ընթացքում, կրկնում եմ, եղել է առնվազն 2 մեծ շարժում, որի ընթացքում կարելի էր այդ հարցը արագ լուծել ու հիմա ապրել արդեն առանց Նիկոլ Հայաստանում։ Հետևաբար մեզ թելադրել, որ տիպը բերեք մի մարդու, որը կստանա մեծ այսպես հեղինակություն, հանրային բաներ կվայելի եւ այլն, ու այդ դրանից հետո նոր մենք իմ կարծիքով նաև այդ նամակի մեջ գրած է իմպիչմենտի գործընթաց նախաձեռնելը այդ մարդկանց սահմանադրական, եթե կուզեք, պարտականությունն է, հետևաբար իրանք չեն կարող դրա համար իմ առաջ, որը ոչ պատգամավոր է, ոչ քաղաքական գործիչ է ըստ էության, ոչ տենց ինչ-որ հատուկ կարգավիճակ չունեմ, իմ առաջ ինչ-որ պայմաններ դնեն, ասեն, որ չգիտես, էս պետք է անես, էս նոր մենք ստորագրենք։ Մեր պատկերացումը։ Մեր պատկերացումը հետևյալն է։ Սկսում ենք ազգային ժողովում նախաձեռնվում է իմպիչմենտի գործընթաց, այսինքն պատգամավորները, ով կա այդ պահին, շատ լավ կլինի, հաճելի կլինի, որ երկու խմբակցությունից լինեն այդ պատգամավորները, գալիս են իմի թեկնածուի շուրջ, վերջապես նախաձեռնությունը սկսում են, այդ նախաձեռնության սկսման հիման վրա մենք արդեն իրավունք ենք ստանում մարդկանց, ժողովրդին հրավիրել փողոց մասնակցելու այդ գործընթացին, որովհետև հանրությունն էլ նաև իր դերակատարումը ունի, այսինքն այս անգամ դիտորդի դերում չի լինելու, հա, մենք նաև այդ մարդկանց հետ աշխատելու շատ լիքը բաներ ունենք, հա, լիքը մարդ ինձ այս օրերին, այս վերջի 2 ամիսներին մոտենում, ասում է, ինձ ինչ որ մի բան ասեք, ես անեմ, ես ասում սպասեք կասեմ, եւ ես իրոք բոլորին, ովքեր մոտեցել են եւ նաև ովքեր չեն մոտեցել, իրանց ասելու եմ, իրանք ինչ անեն այդ գործընթացում, իրանց բոլորի համար ունեմ պահած հատուկ գործողություն, որ հենց իրանք կարող են դա անել։ Այո, մենք չենք բացառում ժողովրդի, ոչ մենք չենք բացառում, այլ նաև պարտադիր կետ ենք համարում ժողովրդի մասնակցությունը։ Մենք ուզում ենք, որ ժողովրդի հետ լինենք բացարձակ անկեղծ, այսինքն բաց թափանցիկ ի սկզբանե, այսինքն բերենք, ասենք, էս ա թեկնածուն, էս ա նախաձեռնությունը, էս են ստորագրած պատգամավորները, էս էլ գործընթացն է, որը այս պահի դրությամբ ունի ժողովրդական աջակցության կարիք։ Հավատացնում եմ ձեզ, այդ դեպքում իմպիչմենտի գործընթացը ոչ միայն չի տապալվելու, այլ նաև բացառիկ ժողովրդականություն ունենալու, համազգային ընդգրկունություն ունենալու ու մարդիկ տեսնելու են ռեալ քայլերի հերթականություն Նիկոլ Փաշինյանից ազատվելու գործում։ Ես դա ասել եմ ամիսներ, տարիներ նույնիսկ առաջ, դա հետևյալ 3 կետերի համադրությունն է՝ օրակարգ, ծրագիր, վճռականություն։ Այս երեքի համադրությունը, հարգելի ժողովուրդ, հարգելի հայրենակիցներ, հարգելի ընկերներ, հարգելի գաղափարակիցներ, դուք ձեր աչքերով կտեսնեք, տեսնում եք եւ շարունակելու եք դա տեսնել։ Այնպես որ լավ մնացեք, այս պահի դրությամբ մենք մի քիչ տենց հանգիստ ենք թողում մեր պատգամավորներին, չենք շատ չենք ինչ-որ բան անում, չնայած իրանց հրապարակային բոլոր ելույթներին մենք անպայման հրապարակային պատասխանել ենք, բայց հատուկ ինչ-որ բաներ չենք նախաձեռնելու, այսպես ասած, չենք բզբզալու մեր պատգամավորներին, հատկապես ընդդիմադիր պատգամավորներին, որպեսզի իրանք այդ նամակները ստացել են, իրանք անհատապես որոշում կայացնեն, թե ոնց են անհատապես արձագանքում այդ նամակներին։ Իսկ իրանց անհատապես արձագանքից կախված է նաև նրանց նկատմամբ, անհատապես նրանց նկատմամբ հանրային վերաբերմունք այսօր, վաղը եւ միգուցե 2021 թվականի ընտրություններին, եթե Աստված չանի, մենք այս փոփոխությունների նաև աշխարհաքաղաքական պատուհանը կորցնենք ու մնանք 2026 թվականի ընտրությունների հույսին, ինչպես մեզ փորձում են տարբեր տեղերից արդեն կամաց-կամաց տենց քարոզեն, որ ճիշտը ախպեր սպասելն է մի տարի եւ ավել, տարուց տարի ու կես սպասելն է, չգիտեմ։ Ես խիստ կասկածում եմ, որ 26 թվականի Հայաստանը այս չափերի կլինի, ոնց որ հիմա է, էլի, որտեղ փորձը ցույց է տվել, որ դա այդպես չի։ Եթե կան ընդդիմադիրներ, որ իրանք տենց երաշխավորված բաներ գիտեն, խնդրեմ թող ասեն։ Դրան էլ կանդրադառնանք ավելի ուշ։ Լավ մնացեք, ժողովուրդ ջան, կհանդիպենք։